Դուք ում լուսանկարն եք պահում ձեր ձեռքին։ Անուն ազգանունը Պաստուր Սուքեսը։ Նազին ծառայողը եղել չէ։ Այո։ Որտեղ էր ծառայ Մարտուրը։ Ջրական։ Կարող ենք շարունակել զրույցը, հասկանում եմ հուզվել եք, կամավորագրվել էր։ Այո։ Կպատմեք մեկ երկու բան, կփորձեք հիշել նրա կամավորագրումից եւ այսօր դուք առնվազն ինչ սպասելիքներ ունեք։ Ամեն ինչ անում եք փրկելու համար Արցախի հողը, ինքը շատ էր սիրում Արցախ։ Քանի տարեկան էր։ Նույնիսկ չաստի դրոշներ հանել նահանջելու ժամանակ, 19 տարի։ Չմնա թշնամուն, պետական դրոշը։ Պետական դրոշը, չաստի դրոշը։ Արդուրը ուսանող էր սովորում։ Այո, երկու բաժին էր սովորում համալսարանում իր ժամանակ։ Այո։ Այսինքն տաղանդավոր բանասիրական ու հանրային կառավարում։ Սպորտսմեն էր Արդուրը, Եվրոպայի չեմպիոն, Կովկասի չեմպիոն կարատեից էր, Կյոկոշին կարատեի չեմպիոն էր Սև գոտի։ Արդուրը ամեն ինչ անում էր փրկելու Հայաստան։ Բայց պաստորեն հանձնվեցին տարածքներ եւ կարող էր այսօր Արթուրը ողջ լինել։ Արթուրը ինչպես Փաշինյանը 5-ին էր ասում հոկտեմբերի, որ հանձնել են հողերը, բայց կապ չունի մեկստեղ ինչի համար ենք։ Մենք պիտի հաղթենք։ Դուք Արթուրի հետ կապի մեջ եք եղել պատերազմի օրերին։ Չէ, 29-ը տղես պայքարելա Կարմիր շուկայի մոտ ԱԹՍ-ի հարվածին։ Ինչ ազդակներ էին դրանք ձեր կարծիքով։ Դավաճան ազգի ազդակներ էին, ինչ ազդակ պիտի լիներ։ Այսինքն ազգում էր, որ այդ հողերը հանձնվելու են անկախ նրանից, տղաները կյանքի գնով պայքարում են մինչև վերջ։ Կապ չուներ իր համար, ասում էր, թե կուզ են զոհերը, որ զոհվեցին, մենք իրանց համար պիտի առաջ գնանք ու հաղթենք։ Ձեր անուն ազգանունը կասեք։ Հրանուշ Սուքյասյան։ Այսօր դուք ինչ եք սպասում, տիկին Հրանուշ, դուք հավաքվել եք այստեղ մի քանի հարյուր ծնողներ, եթե կարելի է ես ձեզ ուղեկցեմ ծնողները Կարտարյունի պատասխանն եմ սպասում, որ պիտի վերևից ներքև պատասխան տանով ուզում ա լինի մեղավորը, գլխավոր մեղավորից սկսած։ Եվ գլխավոր մեղավորին ձեր կարծիքով այս պահին այս շենքում նստած է։ Չեմ կարա ասեմ որտեղ ա թաքնված գլխավոր մեղավորը այս պահին մեզ տեսնելով։ Բոլորը պիտի զգան այս ցավը, մեղավորները, անկախ նրանից ինչ պաշտոնյա է, պիտի զգան այս ցավը, որ հասկանան մեզ։ Մեր երեխեքը պայքարեցին մեր Հայաստանի համար, մեր Արցախի համար, իսկ իրանք ինչ արեցին, նվիրում են նոր ծնողներին, ասեմ, քայլեք վերջին անգամ, հնարավոր է վաղես ճանապարհն էլ չունենանք քայլելու։ Ինչի պիտի մենք վեր կանայինք, ոտքի կանգնեինք, ինչի մեր ցավը գրկած պիտի քայլեինք։ Ոչ մեկ պատասխան չտվեց այսօր, ոչ ոք։ Ձեր որդու գործով մինչ այս պահը քննություն տարվում է։ Ոչ մի քննություն, ոչ մի հարուստ չկա։ Չկա։ Այսինքն առաջին անգամ հաղորդում է ներկայացվում այն ծնողների միասնական ջանքերով։ Կարին Տոնոյանի գլխավորությամբ։ Ցավը զգացողը կիմանա։ Ո՞նց է գլխավոր դատախազը կամ կդրսևորի այդ անգամ։ Դե եթե չդրսևորի, ուրեմն ինքն էլ ա միանում, չգիտեմ, ինքն էլ ա միանում դավաճանների։ Այո։ Եթե այսքանից հետո դործ չհարուցեն գլխավոր մեղավորի դեմ, ուրեմն իրանք էլ են մեղավոր, մասնակից են այս ամեն ինչի։